Եթե իշխանության, ներկա իշխանության օրոք եղել է այդ պատերազմի պարտությունը, ներկա իշխանության օրոք եղել է այդ պատերազմի դավաճանությունը, ներկա իշխանությունը պիտի ավելի շահագրգռված լինի, ավելի արագընթաց այդ հարցերի պատասխանները, լուծումները տա, որտեղ իրենք իրենց մեղավորությունը միշտ ասում են՝ մենք մեղավոր չենք։ Ստեղ հարց ա ծագում, եթե դուք մեղավոր չեք, ձեր պարտականությունը, օրենքն էլ է ձեր ձեռը, հնարավորություններ է ձեր ձեռը, բոլոր մնացած, որ ասում է, բաները, ամեն ինչի հետ կապ, լծակները ձեր ձեռն է։ Արագ ընթացքում այդ հարցերի պատասխանները իրենք կարողանային տան։ Եթե չեն տալիս, իմ Արցախս կորցրած մարդու կողմից ես կարող եմ անվանել իրենց դավաճան, որովհետև պարզաբանություն չկա, ձեր իշխանության օրոք ա եղել։ Ես իրավունք ունեմ ձեզ անվանել դավաճան, ես իրավունք ունեմ անվանել ձեզ հանցագործներ, ես իրավունք ունեմ անվանել ամեն բառի պատասխանատու ի պաշտոնե ձեր ոչ անպիտանի կամ ոչ պատասխանատու դրսևորման հիման վրա։ Դրա համար էս պահանջը, դրա մեծ կարևորությունը, շահագրգռվածությունը ունեք դուք։